Պարոն Գալստյան, ընդդիմությունը 27 օրվանից խոստանում է ավելի հուժկու գործողություններ։ Ձեր կուսակցությունը ինչ դիրքորոշում ունի եւ արդյոք միավորվելու եք։ Ուզում եմ ասեմ ձեզ, մեր կուսակցությունը, ոչ միայն մեր կուսակցությունը, նաեւ հայերենի կարճ նախաձեռնությունը բազմուցս հայտարարել է, որ ընդդիմությունը եւ իշխանությունը երբեք գործում են միասին, այնպես որ ձեր ասած ընդդիմություն հասկացողությունը մեր համար գոյություն չունի, որպեսզի կարողանանք միանալ։ Ավելի կոնկրետ ասեմ, եթե պիտի միանանք դիցուկ Արթուր Վանեցյանին կամ Հայ Հեղափոխական Դաշնակցությանը, ավելովա գնամ կառավարություն միանամ Նիկոլ Փաշինյանին։ Եթե պիտի միանամ Նիկոլ Փաշինյանին, ավելովա միանամ Էրդողանին։ Քանի որ բացարձակապես ոչ ցանկություն չունենք Էրդողանին միանալու, բնականաբար չենք միանալու նաև Արթուր Վանեցյանին։ Ինչ եք պատրաստվում անել եւ որն եք տեսնում ելքը այս դեպքում։ Ուրեմն ելքը շատ մոտ է, ասեմ ձեզ, թե ինչ ենք ուզում պատրաստ, ինչ ենք պատրաստվում անենք, թույլ կտակ շատ չծավալվենք։ Բայց միանշանակ, որպեսզի ձեր հետաքրքրությունը սպառեմ, միանշանակ ընդդիմություն, իշխանություն սևս դիտակ խաղից հայոց հայերենի կուսակցությունը եւ հայերենի կարճ նախաձեռնությունը դուսագալու, բացարձակապես մենք դրանց ընդհանրապես չենք մասնակցելու, որտեղ դա ոչինչ չստանող ճանապարհ է, նույն Սերսարքսյան ու Ռոբերտ Քոչյանը ամեն ինչ անում են, լեգիտիմացնել Նիկոլ Փաշինյանին, որի նպատակը ինքը չէր թարցնում հանձնել Հայաստանի Հանրապետությունը Թուրքիա։ Ինչ այլ ընտրանք եք առաջարկում, պարոն Գալստյան, ամեն դեպքում փակագծերը բացեք։ Ամեն դեպքում փակագծերը, այլ ընտրանքը մենք առաջարկել ենք դերևս անցյալ ընտրությունների ժամանակ, հուսում ենք այս անգամ այդ այլ ընտրանքը ավելի շատ ձայներ կհավաքի, գոնե թե այն առումով, որ չենք թողա Նիկոլ Փաշինյանը եւս մեկ անգամ կերսը։ Ընդդիմությունն ասում է, որ Նիկոլ Փաշինյանը խաղաղության պայմանագրի դիմաց Արցախ-Ադրբեջանի կազմում է ճանաչելու, դուք կտեսնում եք խնդիրներ նման վտանգ տեսնում եք։ Ասում եմ ձեզ, ընդդիմությունը շատ ճիշտ է հայտարարում, ընդդիմությունը հայտարարում ապուն իմաստով ոչ թե Նիկոլ Փաշինյանի ծրագիրը, հենց իր ծրագիրը, որ իրականացնում է Նիկոլ Փաշինյանի ծրագիրը։ Դրա համար այդքան մանրամասը տեղեկացված։ Դուք վտանգներ տեսնում եք Արցախի հետ կապված, որ հնարավոր է ճանաչեն Ադրբեջանի կազմում։ Կարծում եք իշխանությունը նման քայլի կտա։ Եթե Նիկոլ Փաշինյանի իշխանությունը տևեց եւս ամիս ու կես, այս հենց ամբողջ ընդդիմությունով բոլորով իրար հետ Արցախը ճանաչելու են Ադրբեջանի կազմում։ Օրվա համատեքստում ինչպես է վերաբերվում հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը եւ հնարավոր է Թուրքիայի հետ կարգավորել հարաբերությունների առանձնահատկապայմանները։ Ուրեմն ասեմ ձեզ, եթե տեսակ մենք մեր կուսակցությունը եւ մեր նախաձեռնության անդամները եկել են այստեղ, իրասկասկերին կպցրած են ասալայի այն տղաների հիմնականում նկարները, ովքեր որ վրեժ են ուծել հայոց ցեղասպանության համար, կարծում եմ դրանով մենք հստակ ենք արտահայտել մեր դիրքորոշումը, որ քանի դեռ այդ վրեժը լուծված չի, քանի դեռ մեր նախնիները ոգիները խաղաղված չեն, որևէ այլ նախապայման չի կարելի ընդունելի հետ հարաբերությունը կազմել։ Անկախ նրանից, թե ով ինչքան գումար ա վաստակում կամ ով ինչ տնտեսական նախաձեռնություններ ա տանում, ընդ որում ուրանալով իր ասեփական դերը։ Պարոն Գալստյան, ընդդիմությունից բացի նստածույց է իրականացնում նաև Սև Հովազները եւ նաև 5165-ն է ակցիաների իրականացում։ Ինչ կասեք այս նախաձեռնության մասին։ Ես չպատասխանեմ, ինչ կապված է Սև Հովազների հետ, Սև Հովազները եւ մենք մեկ մարմին ենք, ամբողջովին ինչ որ անում է Սև Հովազները, հայոց հայերենի կուսակցությունը միահամուռ իր կողքը կանգնած է եւ ասեմ ձեզ, միակ ուժնավոր այսօր օպերայում նստածույց է անում, որը որ պահանջում է իշխանապետություն, պահանջում է կառավարման կարգի փոփոխություն։ Մնացած բոլորը Վանեցյանը հայտարարում է, որ ինքը այստեղ է, որ Արցախը չտան, բայց իշխանությունը չփոխվի։ 51 Կարինտոնյանի հետ կապված է դիտողի առանձնահատկությունը։